Բարևձեզ, ամեկ պլյուսի ուղիղ եթերում քաղաքական բանավեճ է, կամ ավելի ճիշտ քննարկում, պայմանավորված թերևս այսօրվա թեմայով։ Նախաձեռնությունը հանրային լրագրության ակումբինն է, իսկ թեման խաղաղության պայմանագրի գինը և այլ ընտրանքը։ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման բանակցային գործընթացի ու հնարավոր զարգացումների շուրջ այսօր զրուցելու ենք։ Ներկայացնեմ մեր հյուրերին՝ Տաթևիկ Հայրապետյան, ադրբեջանագետ, Արեգ Քոչինյան, քաղաքագետ, պատմաբան, Տիգրան Գրիգորյան, քաղաքագետ և Միքայել Նահապետյան, քաղաքացու որոշում, կուսակցության գործադիր մարմնի անդամ։ Շնորհակալ եմ մեր քննարկմանը մասնակցելու համար, և քննարկումը պետք է սկսեմ նորից Շառլ Միշելի հայտարարությունից, որը մեկ շաբաթ առաջ է արդեն տեղի ունեցել, այս մեկ շաբաթվա ընթացքում շատ բուրըն քննարկվեց այդ հայտարարությունը, բրյուսելյան երակոմ հանդիպումը, ուզում եմ հասկանալ, ի վերջո մեկ շաբաթվա դիտարկումներից հետո ինչպիսի հանգրվանային գնահատականներ կարելի է տալ այս հանդիպմանը և այս հայտարարությանը առավել ևս։ Խնդրեմ ձեզանից, Տիկին Հայրապետյան։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, պետք է նաև դիտենք, թե ինչ կատարվեց այդ մեկ շաբաթվա ընթացքում, որովհետև կոնկրետ Լեռնային Ղարաբաղի մասով, եթե այդ հատվածին անդրադառնանք Շառլ Միշելի հայտարարության, որովհետև ավելի կային այլ խնդրահարույց կետեր ևս, բայց դա ամենաշատ քննարկվողն էր, այսինքն Ղարաբաղի էթնիկ բնակչության անվտանգության հետ կապված հարցեր, մեկ շաբաթվա ընթացքում Ալիևը հերթական ռազմատնչ ելույթ ունեցավ, որտեղ նոր տարածքային հավակնությունների ակնարկ կար Հայաստանի նկատմամբ, դրանից հետո ցավոք նոր էսկալացիա եղավ, որի հետևանքով մենք զոհ ունեցանք, և դրան զուգահեռ օրինակ Կարսում ընթանում էին Ադրբեջան-Թուրքիա համատեղ զորավարժություններ, Բաքվում ընթանում էին թուրք-ադրբեջանական այդ տեխնոլոգիական տեխնոֆեստ փառատոնը, որին մասնակցեց նաև Էրդողանը, այնտեղ այցով էր Ադրբեջանի պաշտպանության նախարարը, և այդ ամբողջը դիտել թնջուկի մեջ ցույց է տալիս, որ Հայաստանի հերթական բավականին ճակատագրական հետքայլը ունենում է ծանր հետևանքներ, այն տեսանկյունից, որ հարևանները, հակառակորդները ոչ միայն դրան ընդառաջ չեն գալիս, այլև ընդհակառակը դրանից ախորժակ ավելի է բացվում։ Ուստի հաշվարկը, որ հետքայլ անենք, ինչ-որ ձևով փորձենք նրանց հաճոյանալ կամ նրանց ցանկություններին ընդառաջ գնալ, կզսպենք նրանց ախորժակ, ընդհանրապես չի աշխատում։ Իրականությունը այլ բանի մասին է փաստում, որ դրա փոխարեն պետք է հասկանալ, թե ինչ խնդիրների հետ ենք բախվում, ճիշտ գնահատել մեր ուժերը և փորձել դրանց դիմակայել, այսինքն գիծը պետք է գծել իրատեսության և պարտվողականության քարոզի միջև, որովհետև շատ հաճախ դրանք նույնականանում են իշխանական քարոզչամեքենայի արդյունքում։ Լավ, մեկ շաբաթ առաջ, երբ նոր էր այս հայտարարությունը արվել, երբ հանդիպումը նոր էր դեռ եղել, ինչպիսի ակնկալիքներ կային, պարոն Նահապետյան։ Բարդ է խոսել ակնկալիքների մասին, երբ որ խոսում ես մի կառավարության մասին, ում քաղաքական գծի հարցում բացարձակ վստահություն չունեմ։ Խոսքը հայտարարության մասին է, գուցե հայտարարությունը ակնկալիքների դիմ կարելի է։ Հայտարարությունը առհասարակ բանակցային գործընթացի և շնորհթական առաքելությունը ինքը խաղա երկու կարմիր գծերի արանքում։ Ինչպիսին կարմիր գծերն են, այդպիսին էլ այդ բանակցությունն է և այդ խաղն է։ Ադրբեջանի կարմիր գծերը շատ հստակ են։ Հայաստանը կարմիր գծեր սահմանելիս հենվում է մի բանի վրա, որը դեռ պիտի լինի, այսինքն բանակցությունները, ինքը չի ասում ինչ է ուզում, ինքը ասում է, որ բանակցությունների վերջնարդյունքում ինչ-որ մի բան պիտի ձևավորվի, որը իմ ցանկությունների ինչ-որ մաս կկատարի, դա ինքնակնհայտ է։ Բանակցությունների մտնելիս պետք է պատկերացում ձևավորել, թե որոնք են քո կարմիր գծերը։ Հիմա կարմիր գծեր չկան կարգավիճակի մասով Հայաստանի համար, չի հնչեցվում այդպիսի կարմիր գծերի մասին հայտարարություն, մյուս կողմից Ադրբեջանի կարմիր գծերը այս մասով բավականաչափ հստակ են, և հայտարարությունը ինքնին պիտի կաշկանդված լիներ կողմերի կարմիր գծերով, այսինքն ակնհայտ է, որ Շառլ Միշելը դուրս չէր գալու այնտեղի ծաներ հայտարարություն, որը կտրականապես կմերժեր կողմերի կարմիր գծերը։ Մեր 6 կետերը որտեղ մնացին։ Տեսեք, մեր 6 կետերը խոշոր հաշվով դրանք ապագա պայմանագրի սկզբունքներ, ապագա պայմանագրի կետեր չեն։ Մեր 6 կետերը խոշոր հաշվով պատկերացումներ են մասին, թե բանակցությունները որտեղ պիտի լինեն, ում հովանուտակ պիտի լինեն, գերիների հարցն է, և այլն, և այլն, և ամորֆ մի ձևակերպում, որ բանակցությունների վերջնարդյունքում Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները պիտի
այդ իրավունքների համար պիտի լինեն երաշխիքներ, չի ձևակերպումը, ինչի ինքը կհամարի երաշխիք։ Եվ մյուս կողմից, որ կարգավիճակի հարցը պետք է վերջնականապես հստակեցվի։ Այս կետինի պատասխան 1000 բան կարա բանակցությունների վերջնարդյունքում ձևավորվի, սկսած մշակութային ինքնավարումից եւ պապայի արևխոստումից, վերջացրած մինչեւ անկախություն եւ լիարժեք իրավական պետություն։ Բայց Հայաստանը ինքը պիտի սահմանի, որն է իր համար երաշխիք։ Ադրբեջանը ասում է, իմ համար իմ շահերի սպասարկման երաշխիքներն են, որ դուք իմ տարածքային ամբողջականությունը ճանաչեք, որ հայտարարեք, որ ոչ հիմա, ոչ հետո տարածքային հավակնություններ չեք ունենալու, որ այսպես, որ այնպես հստակ շահադրումա ինչի մեջ է տեսնում ինքը երաշխիք։ Հայաստանը ասում է, ես երաշխիքներ եմ ուզում, դե դուք էլ ստեղծագործեք, ինչը կարա այդ երաշխիքը լինի։ Պարոն Քոչինյան, որոնք նեին մեր կարմիր գծերը, որոնք չկան, որոնք լյան հանդիպման շրջանակներում։ Գիտեք, ընդհանրապես կարմիր գիծը ինքը անցնում է ոչ միայն այնտեղով, որը որ քեզ համար սկզբունքորեն կարևոր է եւ որից դու զիջելու տեղ չունես, այլ նաեւ այնտեղով, որտեղ որ դու հնարավոր է քո կողմից դա պահել։ Իսկ կարմիր գիծը ինքը եւ այնա, ինչ որ քեզ համար ունի քրիտիկական նշանակություն, եւ այն, ինչ որ դու ունակ ես պահել, այսինքն եթե բանակցությունների սեղանի շուրջ դա օրինակ համար ինչու մեկը դրա վրա ոտնձգություն է գործում, դու կարա ասես սեղանը շուրտած դուրս գաս, ասես չէ, ես իմ կարմիր գիծն ասա ինձ այն կողմ, ուրեմն չիներու եւ ես մենք գնալու ենք կրվելու, հա, այսպես ասած։ Ես իրականում համաձայն եմ այն դիտարկման հետ, որ իշխանությունների կարմիր գծերը թե բանակցությունների մեջ, թե բանակցություններից դուրս հասարակության այդ անգամ հաղորդակցվելու իրենց գործընթացի մեջ շատ լողոզված են, հասկանալի չէ թե կարմիր գծերը որտեղ են։ Ու դա պարսավելի է, դա քննադատել է։ Կասեք, ասենք, որ ասում եք լղոզված են, ենթադրվում է, որ ինչ որ բան ասվում է, պարս չի ասվում, կիսատ է ասվում։ Դե հիմա դեսեք, Նիկոլ Փաշինյանը օրինակ ազգային ժողովում նիստի ժամանակ ասում է, որ պետք է բանը իջեցվի, այդ կարգավիճակի նշաձողը պետք է իջեցվի, որը ժամանակ անց պատգամավորներից ոմանք ասում են, որ Նիկոլ Փաշինյանը նկատի չունի այդ հայտարարությամբ, որ նշաձողը պետք է իջեցվի։ Այս է նկատին, այդ բան ոչ իրար հետ սինխրոն կոմունիկացիան հասարակության հետ։ Ես կարող եմ ասել, թե իմ համար կարմիր գիծը որտեղով է անցնում եւ վստահ եմ, որ դրա համար ինչ հատերը կասեն կմեղադրեն հորատեսության մեջ, ինձ համար կարմիր գիծը Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության պահպանումն է։ Որտեւ ներեցեք, ես չեմ կարծում, որ մեր գիծը, կարմիր գիծը 44-օրյա պատերազմից հետո եւ պատերազմի հետեւանքում անցնում է այնտեղերով, որտեղ որ նշվեց հարգելի բանախոսների կողմից, այն պարզ պատճառով, որ մենք այդ կարմիր գծերը սпасարկելու ունակ չենք։ Մենք, ես հույս ունեմ, որ դեռևս ունակ ենք սпасարկելու սեփական ինքնիշխանության, Հայաստանի ինքնիշխանության պահպանման կարմիր գիծը։ Դրանում էլ իրականում դեռևս տաղ չեմ, բայց այդտեղ ինչ-որ տարբերակներ տեսնում, որ սա դեռևս հնարավոր է։ Միջդեռ այսպեսի հարց տամ, եթե մենք ունակ ենք Արցախի անվտանգությունը ապահովել, իսկ Արցախի կարգավիճակի մասին մենք կարող ենք խոսել միայն պարագայում, եթե մենք ունակ ենք ապահովելու Արցախի անվտանգությունը մարտի դաշտում։ Չենք մենք հրավիրել այնտեղ ռուս խաղաղարարներ, ինչ են այսօր այնտեղ գտնում ռուս խաղաղարարներ։ Հարցին պատասխան կա, ընդհանրում եմ դուք բանը։ Ես մի քանի բանի մասին կխոսեմ։ Ես սկզբունքորեն անհամաձայնություն ունեմ նրա հետ, որ կարմիր գծերը անպայման պիտի կալիբրացիայի ենթարկվեն այն հնարավորությունների հետ, որ դուք կարող եք ապահել։ Որովհետև մարդկային արժանապատվությունը մեկ-մեկ հակառակի մասին է։ Որովհետև օրինակ այդ քաղաքական պատգամավորներից մեկի ելույթից էր հատկապես իմ մոտ այդ տպավորությունը, ասում է, պարոն վարչապետ, եթե դուք մինչև պատերազմը գայիք, մեզ ասեիք, եկեք այդ 7 շրջանները տանք, մենք ձեզ բան կխաչեինք իհարկե, բայց քանի որ կյանքը բերել հակառակն ապացուցել, դո ինչ 7 շրջան, եկեք մնացածն էլ տանք, այդ ճանապարով գնանք։ Ես սրա այդ ինչի խնդիր ունեմ, որովհետև երբ որ դու դուրս ես գալիս փողոց եւ քեզ հայհոյում են ու դու դրա այդ համաձայն չես, դու կռվի ես բռնվում։ Անկախ ելքից քեզ ծեծել են, թե դու ես ծեծել, այդ հայհոյանքը դարձնել բրենդ եւ հաջորդ օրը հպարտությամբ շրջել, որ այդ հայհոյանքը քո մասին է, բացարձակ չի տեղավորվում աշխարհում ապրելու իմ պատկերացումների հետ։ Եվ այո, ժողովուրդները պիտի ունենան կարմիր գծեր, որոնք նույնիսկ սпасարկել չկարողանալու պայմաններում իրենք պատրաստ չեն այլ կերպ ապրել։ Հակառակը ամենասովորական այլասերում է, որը փորձ է արվում ներկայացնել որպես պրագմատիզմ։ Եթե մենք գալիս ենք պրագմատիզմ բառի բառարանային իմաստին,
դա պրակտիկայում ապացուցված ճշմարտություն է, այսինքն ճշմարիտ է այն, ինչը ապացուցված է պրակտիկայում։ Ես մեր պրակտիկայից ուզում եմ բան բերել, օրինակ բերել 1992 թվականի, երբ որ ՀԽ-ի այն ժամանակ կազմակերպություն չէր եւ խորհուրդ էր, առաքելությունը եկել է տարածաշրջան զրուցելու պաշտոնյաների եւ ոչ պաշտոնյաների հետ, Հայաստանի ամբողջ քաղաքական էլիտան Ղարաբաղյան խնդիրը ձևակերպել է որպես Ադրբեջանի կազմում էթնիկ փոքրամասնությունների իրավունքի խնդիր։ Հաշվարկն այն էր, որ դա պիտի օգներ խուսափել պատերազմից, այնինչ տեղի ունեցավ հետո, հայտնի է բոլորիս եւ ապացույցն է այն բանի, որ իրավունքներից հրաժարումը բացարձակ չի կանխարգել էլ պատերազմը եւ ավելին բերել է մի ողբերգական իրավիճակի, երբ պատերազմում ռազմական հաղթանակի պայմաններում դու զուրկ ես բոլոր իրավունքներից, որոնք քեզ թույլ կտային ամրագրել քո իրավունքները տարածքային նկատմամբ։ Ինքնիշխանության մասով ես ենթադրում եմ, որ դուք միութենական պետության հեռանկարի նկատի ունեք, քանի որ առաջին անգամ չի, որ ձեր հանրային խոսքը լսում եմ։ Ես այսպես եմ տեսնում, պրոցեսները դինամիկ են, այսինքն վտանգները ինչ որ պահի զգում ես, հետո փորձում ես ստուգաչափել հաստատ, այդ տենց է թե չէ։ Այդ վտանգի հարցում ես բավականին սինխրոն կլինեի ձեր հետ փետրվարի 24-ին, 26-ին, 27-ին։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, մենք շարունակենք։ Մի բառ եմ ասելու, բայց հիմա, երբ որ Ուկրաինայում Ռուսաստանի վիճակը այն է, ինչ կա, այդ պայմաններում միութենական պետության վտանգի ընկալումը պետք է մի քիչ վերանալ։ Պարոն Քոչինյան, հիշեք, որ հետո արձագանքենք, բայց լսենք ձեզ, պարոն Գրիգորյան։ Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում, այս ձևակերպումը ընդդիմությունը տևականորեն պահանջում է, որպեսզի իշխանությունը հայտարարի եւ սահմանի որպես կարմիր գիծ։ Սա ձեր կարծիքով կարող է լինել այդ կարմիր գիծը։ Դերականում խնդիր է նա, որ ընդդիմությունը լոզունգներով է խոսում, այսինքն ոչ թե կոնկրետ լուծումների մասին է խոսում, այլ ինչ-որ կարգախոսներ է բերում դաշտ, որին հա մեծաշու բոլորս էլ համաձայն ենք, բայց պետք է խոսել թե ինչպիսի իրատեսական տարբերակներ գոյություն ունեն, այս պահին իրատեսական տարբերակը երկուսն է ստեղծված իրավիճակում։ Մեկը դա Լեռնային Ղարաբաղի ճանաչումն է Ադրբեջանի կազմում որևէ կարգավիճակով կամ առանց որևէ կարգավիճակի։ Երկրորդը դա կարգավիճակի հարցի սառեցումն է, արկախումն է, ինչ որ անորոշ ապագային թողնելը։ Եվ եթե խոսում ենք իրատեսական տարբերակների մասին, պետք է առաջին հերթին այս երկու խնդիրների մասին խոսել։ Իհարկե կարելի է սահմանել որպես երկարաժամկետ նպատակ, չգիտեմ, 30-40 տարի հետո փորձել հասնել ինչ-որ միջազգային կոնյուկտուրայի փոփոխության պայմաններում, միջազգային իրավունքի այս դինամիկ փոփոխությունների պայմաններում, բայց այս պահին այս երկու տարբերակն են իրատեսական եւ մեծ հաշվով բովանդակային առումով խոսակցությունը հենց այս երկու թեմայի շուրջ է գնում, եւ Փաշինյանը իր վերջին ելույթներից մեկում ազգային ժողովում բաց տեքստով խոսեց դրա մասին, որ այժմ միջազգային համայնության շրջանում, ինչպես նաև Հայաստանի ներսում քննարկում է, թե արդյոք պետք է ներառել Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման այդ փաթեթի մեջ, թե դուրս թողնել։ Ռուսաստանի դիրքորոշումը այն է, որ կարգավիճակի հարցը պետք է սառեցվի, եւ Նիկոլ Փաշինյանի ապրիլի 13-ի այդ հայտնի ելույթից հետո տեղի ունեցել այդ Ռուսաստան, որի ընթացքում նրան հստակ ասել են, ուղիղ տեքստով ասել են, որ այս հարցում պետք չէ կտրուկ քայլերի դիմել, նաեւ որ փորձելու ենք նաեւ անվտանգության հարցը լուծել Լեռնային Ղարաբաղում։ Այլ հարց է, թե Ռուսաստանը արդյոք կարող է այդպիսի խոստումներ տալ եւ հետագայում իրագործել այդ խոստումները, բայց փաստային է, որ կարծես թե այդ այցից հետո նաև որոշակի փոփոխություններ են տեղի ունեցել շեշտադրումներում, եւ դա է պատճառը, որ իշխանական պատգամավորները արդեն իսկ հակասում են իրենց իսկ կողմից հնչեցված, նախկինում հնչեցված դիրքորոշումներին։ Երկրորդ տարբերակը, այս իշխանությունները այդպես են դիտարկում հարցը, եթե ռուսական տարբերակը չի աշխատում, այսինքն Ռուսաստանը թուլանում հարձակումը, դրա համար պահում են այս Եվրամիության տրեքը, որը դիտարկում է որպես ինչ-որ այլընտրանքային տարբերակ, և բանակցում են այդ երկրորդ տարբերակի շուրջ, սակայն այստեղ ևս մեկ այլ խնդիր կա։ Այդ երկրորդ տարբերակի հետ կապված Ադրբեջանը պատրաստ չի ընդունել նույնիսկ այդ իջեցված նշաձողը։ Իլհամ Ալիևը Զանգելանում մայիսի 27-ի ելույթի ընթացքում արդեն բաց տեքստով ասում է, որ Ադրբեջանը բազմազգ, բազմադավան պետություն է, որտեղ որևէ փոքրամասնության իրավունք, որևէ փոքրամասնություն խտրականության չի ենթարկում, և հայերը այդ առումով որևէ բանով չեն տարբերվում մյուս
փոքրամասնություններից ունենալու են նույն իրավունքներն ու նույն երաշխիքները, նույն արտոնությունները, ինչ Ադրբեջանի բոլոր մյուս մարդիկ։ Պարոն Գրիգորյան, իջեցված կարգավիճակի ձևակերպումը կա։ Մենք գիտենք, որ ասենք, դա ենթադրում է Արցախի կարգավիճակի ինքնորոշման ինչ-որ այդ հարցի զիջումներ, բայց ձևակերպում որպես այդպես չկա։ Ձևակերպում ուղիղ տեքստով չկա, բայց պարզ է, թե ինչի մասին է խոսքը, պարզ է, որ եթե Ադրբեջանը համաձայնում է Լեռնային Ղարաբաղին որևէ քաղաքական կարգավիճակ տրամադրել Ադրբեջանի կազմում, ինչպես նաև անվտանգության, ինչպես իշխանություններն են նշում, ինստիտուցիոնալ երաշխիքներ տրամադրել, խոսքը երևի խաղապահ առաքելության մանդատի ստորագրման ու ժամկետի երկարաձգման մասին է, կարծում եմ Հայաստանի իշխանությունները այդ տարբերակին կհամաձայնեն։ Համաձայն է։ Այո, վստահ եմ։ Ահա, դուք կարևոր հանգամանք նշեցիք, մեջբերեցիք այն, ինչ ասում է ընդդիմությունը, դա այն է, ինչ գրված է ԿՊ ծրագրում։ Արցախը չի կարող լինել Ադրբեջանի ենթակայության ներքո գոյութենական խնդիրների պատճառով։ Այսինքն ԿՊ-ն, եթե 20 թվականի հայտնի այդ պատերազմի հետևանքով եղավ փոփոխություն եւ դրա հետևանքով նաեւ եղան արտահերտ ընտրություններ, որովհետեւ այլևս ունակ չէին սպասարկել այն ծրագիրը, որով հանդես են եկել, ապա 21 թվականի արտահերտ ընտրություններում հստակ ծրագիր են գրել, որտեղ խոստացել են պայքարել ինքնորոշման իրավունքի մասին, նաև շրջանառել անջատում հանուն պրկության թեզը եւ այլն։ Եվ հանկարծ առանց որևէ արտակարգ իրավիճակի ու թողտա չբարթեն Ուկրաինա, Ռուսաստան ճգնաժամի հետ կապված եկան եւ հայտարարեցին, որ նշաձողեն իջեցնում հաջորդ օրը եւ արտգործնախարարության եւ մյուսների շուրթերից, այլևս դադարեց հնչել ազգերի ինքնորոշման իրավունքը, ընդ որում ԿՊԱ-ականները լղոզված ասում են, դա իրավունքներից մեկն է, սա շատ մեծ բլեֆ է, որովհետեւ դա իրավունքներից մեկը չի, դա հենց այն իրավունքն է, որը նույն միջազգային հանրությունը ամրագրել է որպես Արցախի կարգավորման հիմք եւ դրվել է 3-2 այլ սկզբունքների հիման վրա։ Ինչ վերաբերում է իրատեսությանը, ապա եկեք այսպես ասած այդ մանիպուլյացիաներին չտրվենք։ Եթե միջազգային հանրությունը, ասեր, գիտեք, իջեցրեք նշաձող, ինչպես Նիկոլ Փաշինյանն է փորձում ներկայացնել, ապա Միացյալ Նահանգների դեսպանը հստակ նշեց, որ Արցախի ժողովրդը պետք է մաս լինի կամ որոշի իր ճակատագիրը։ Անկամ Պուտին Փաշինյան վերջին հանդիպման այդ հսկա դեկլարացիայի մեջ կետ կար, որ ԵԱՀԿ-ը Մինսկի խմբի ներքո պետք է շարունակել քաղաքական կարգավորումը։ Նմանատիպ ելույթներ նաև Ֆրանսիայից են հնչում։ Ուստի այն մարմինը, որը ունի միջազգայինորեն ճանաչված մանդատ այդ խնդրի կարգավորմամբ զբաղվելու, հստակ մեսիջներ է տալիս եւ պետք չի մեղավորներ փնտրել ոչ նախկինում, ոչ միջազգային հանրության մեջ։ Խնդիրը բուն իշխանության եւ իշխանության որդեգրած քաղաքական գծի մեջ է եւ կներեք, այդ միֆն էլ էլի, որ կա, եկեք Արցախը զոհաբերենք, որ Հայաստանը փրկենք, դա ամենամեծագույն հայտարարությունն է, որը կարող է հնչել, որովհետեւ դա այն է, ինչ Ադրբեջանը ուզում է։ Շատ լավ գիտակցելով Արցախի նշանակությունը, սկսած ինքնությունից, սկսած մեր պետականության հիմքում Արցախի դերից, վաղը մեսօր նույն մարդիկ կկանգնեն, կասեն, դե եկեք Սյունիքն է զոհաբերենք, որ Երևանը փրկենք, եկեք Շիրակի մարզն է զոհաբերենք։ Տիկին Նահապետյան, Հայրապետյան, ես ճիշտ հասկացա ձեր ասածից, որ միջազգային հանրությունը պահանջում է Արցախի կարգավիճակի իջեցում, իրականում ընդհակառակը չկա այդ պահանջը, ես թվում է միջազգային հանրությունը պահանջում է առնվազն պահպանել այդ նշաձողը եւ ոչ թե իջեցնել։ Այդ դեպքում ինչու է մեր ղեկավարությունը, իշխանությունը ներկայացնում, որ միջազգային հանրության պահանջը, որովհետև եթե պարզ փորձեմ բացատրել, իմ դիտարկմամբ իրենք չունեն ունակություն, չունեն կամք եւ դիմադրելու ունակություն, որպեսզի գնա նստեն Ալիևի հետ բանակցային սեղանին, ասեն, ինչպես պարոն Նահապետյան նշեց, կներես, այս գծից են կոմ, ես չեմ գնալու, ես կգնամ հրաժարական էլ կտամ, բայց ես այդ գիծը հենց այդա որ չունենք, ու դա մեծագույն խնդիրն է, ինչ ասում եք, ասում սահմանենք գծեր, որը կարող ենք ապահովել, էլի ապահովենք, բայց ով ասել, որ մենք չենք կարող սպասարկել Արցախի ժողովրդի, այսինքն մեր հայրենի ակիսն ինքնորոշման իրավունքի իրացումը այս բան, եւ հետո պետությունը նրա համար չի, որ այսօրվա իշխանությամբ առաջնորդվի, այս պետությունը Աստված առաջ թող 50-100 տարվա եւ ավելի երկար կյանք պետք է ունենա, եւ չպետք է այսօր մեկը վեր կենա ասի, ես այսօր սա եմ կարում, այսքանը կանեմ, դու պետք է այնքան հերատեսություն ունենաս, որ ասես, ես այսքանը անեմ, որ ինձից հետո եկող ավելին անի, ավելին անի, հենց տենց ենք առաջնորդվել, որ այսօրվան ենք հելու։ Պարոն Փոշինյան, եթե դուք ունեք արձագանքելու հնչած կարծիքներին, լսենք ձեզ, հետո շատ լավ։ Սկզբից քրոնոլոգիայով գնանք, հա, հնչած տեսակետների վերաբերյալ։ Թեզիսը մարդկային արժանապատվության, որը ուղիղ համատականը մեր իրականության մեջ տարածված թեզիսին պատմական արդարության, պատմական հողերի եւ նմանատիպ, ուրեմն բարոյականության ժանրից կատեգորիաների մասին, դրանք քաղաքական կատեգորիաներ չեն։ Եվ ապելացիա անել, ուրեմն կոնֆլիկտաբանության մեջ արժանապատվությունը, դա հայտնի չափով ռետորական հնարք է, բայց բնավ ոչ արգումենտ։
Հաջորդը, ներողություն, երբ որ ասում է անդիմությունը պետք է գնալ արժանապատիվ խաղաղության, արժանապատիվ պայմաններով։ Անդիմության հիմնական դառնանք։ Չէ, այնուամենայնիվ այս արժանապատվությունը կարևոր չի։ Անդիմության արժանապատիվ հարցը կարևորության կամ չկարևորության մասին չէ, հարցը հնարավորի եւ արժեքի մասին է։ Արժանապատվությունը ենթադրում է նաեւ գին, հա՞։ Հարցը արժանապատվության կամ չարժանապատվության լավի, վատի, չարի, բարու մասին չէ, հարցը հնարավորի եւ անհնարի մասին է։ Հասկանում եք։ Ինչը իր հերթին պայմանավորված է ուժային հարաբերակցությամբ։ Հաջորդը, Հայաստանի նշանակում է արժանապատիվ խաղաղության տարբերակ մենք չունենք ձեր ասածից։ Արժանապատիվ խաղաղության տարբերակ, եթե մենք վերցնում ենք Արցախյան, ուրեմն Արցախը որպես խոսակցության թեման ենք վերցնում, իհարկե չունենք։ Ոնց կարող է պետությունը, որը որ նման պարտություն է գրել պատրաստում, խոսա արժանապատիվ խաղաղության մասին։ Ինչի մասին ենք արժանապատիվ խաղաղության մասին կարող ենք խոսել մինչև 44 օրյա պատրաստումը։ Գիտեք, իմոտ այս տպավորություն կա, որ մենք որպես հասարակություն եւ մեր փորձագիտական դաշտի մի մասը որպես այդպեսին այդ վշտի հետ առարեսվելու մի քանի ստադիաներ կան, չէ՞, դրանցից մեկը այդ Հերքելն է։ Այ վիշտը Հերքելու ստադիայում ենք մենք այդ ստագնացիայի ենթարկվել ու չեն կարողանում դրանից դուրս գալ։ Հաջորդը, ուրեմն Հայաստանի ինքնիշխանության պահպանման վերաբերյալ հարգելի բանախոսի հայտնի նոր հնչած ուրեմն կետի վերաբերյալ, գիտեք, իմ տպավորությամբ Ռուսաստանը թուլացող շատ ավելի վտանգավոր Ռուսաստան է, քան Ռուսաստանը ուժեղ։ Եվ թուլացող Ռուսաստանը անհամեմատ ավելի շատ ճնշում է գործադրելու Հայաստանի վրա ու Հայաստանի շրջակա անվտանգային միջավայրի վրա, որպեսզի ստիպի Հայաստանին իր հետ դեպի անդունդը գնալ, որտեղ ինքը գլորվում է անդունդը, ինքը ում որ կարողանա իր հետ քաշելու է։ Այսօր միութենական պետության կամ դրա որևէ այլ հավասարազոր ուրեմն ինչ-որ միավորի սպառնալիքը ոչ մի չի նվազել, այլ նաև ավելացել է։ Հաջորդը, 90-ականների տրամաբանությունը վերագրել եւ 90-ականներում տեղի ունեցող գործընթացների վերագրել կամ որևէ կերպ արտատպել ներկայիս իրականությանը նույնպես ստեղծության հրատորաբանական հնարք է, ոչ թե արգումենտ, որովհետեւ տրամաբանությունը, աշխարհակահական գործընթացները, ուժերի հարաբերակցությունը եւ այդ ուժերի հարաբերակցության ապագային միտված պրոյեկցիան լրիվ տարբեր է, եւ պատերազմներում երկու կողմերի կրած պարտություններն են լրիվ տարբեր։ Առաջին պատերազմում Ադրբեջանը պարտություն գրեց, այո, Ադրբեջանը առաջին պատերազմը ավարտվեց նանով, որ ստեղծության կողմերի հարցակվողական պոտենցիալը սպառվել էր, ինչ որ եզրագծերի էին կողմերը հանգել, որից ոչ մեկ չէր կարողանում առաջ գալ, եւ որևէ կողմի ջախջախման մասին այնտեղ խոսք չկար։ Որևէ կողմ չի գնացել խաղապահներ բերել իր բնակչության ֆիզիկական անվտանգությունը ապահովելու համար։ Միջդեռ երկրորդ պատերազմը իրավիճակը ամբողջությամբ փայլ է։ Երկու բան ասեմ եւ վերջ։ Ուրեմն հաջորդը կապված ընդդիմության ուրեմն ռետորիկայի հետ։ Աստուծան ինչ է ասում ընդդիմությունը, որը որ հայտին չափով նաեւ էստեղ է կրկնվում, որ այ իշխանությունը կամք չունի, իշխանությունը կարողություն չունի, ցանկություն չունի, լավ չեն կարողում խոսալ, իրենց մտքերը լավ, այլ ռուսերեն լավ չեն խոսում, ենք ավելի լավ են խոսում եւ այլն։ Գիտեք, այդ ամեն ինչը քաղաքական չէ, ամեն ինչը ճաշակի հարց է, մոդայի հարց է, ես չգիտեմ ինչի հարց է, բայց քաղաքականության մեջ ընդհանրապես կողմերը հարաբերվում են իրենց տիրապետած ուժային հարաբերակցության հիման վրա, ոչ թե ով ոնց է օրինակ հիմա ռուսերեն խոսում կամ ով ոնց է կարողանում համոզել դիմացին։ Ու վերջին կետը կապված Տիգրանի ուրեմն ասացի հետ, տեսեք, ես լրիվ համաձայն եմ, որ ստուցիան կա երկու սցենար, հա, մեկը դա ոնց որ հարցը փակելն է, որում եմ սարեցնելը։ Չէ, երկու տարբերակը, մեկը հարցը փակելն է, մյուսը սարեցնելը։ Բայց պետք է ֆիքսել, որ այս պատրիոտիան բոլոր ցուցիչները ցույց են տալիս, որ հարցը սարեցնելու դեպքում մենք որևէ ելք դեպի նույն ուղղությունից, որը որ վերաբերվում է փակվելուն, չենք ունենում։ Թե բնակչության հարաբերակցությունը, բնակչության փոփոխությունը, ռազմական բյուջեների հարաբերակցությունը, ռազմական բյուջեների փոփոխությունը, աշխարհակահական գործընթացները, սրանցից ոչ մեկը ինդիկատոր չի, որ եթե մենք հիմա սառեցնենք, մենք ապագայում հնարավորություն կունենանք այլ ուժեր։ Եթե որ ասում ենք սառեցնենք, իսկապես դա մեզանից է կախված, դա մենք ենք։ Հրաշալի, հրաշալի, այ ամենակարևոր հարցին թերևս մտածեք, որը բաց թողեցի։ Անթարապես ամբողջ դիսկուրսը, որ Արցախի վերաբերյալ որոշում կայացնողը մենք ենք, բայց այդ որոշումը չեն կայացնում, ինքը սուտ է։ Արցախի վերաբերյալ որոշումը կայացնում է նա, ով որ Արցախի անվտանգությունն է երաշխավորում։ Եվ ստեղից ելնում է երկրորդ ցուտը, այն որ մենք մեզ լավ պահենք, ռուսները հոգուտ մեզ որոշումը կկայացնեն Արցախում։ Ռուսաստանի դիմության պահված։ Այո։ Այ Ռուսաստանի քաղաքականությունը Արցախի վերաբերյալ որևէ կերպ կապված չի Հայաստանի որթեգրած արտաքին կամ ներքին քաղաքականության հետ։ Շնորհակալություն, պարոն Քոչինյան, պարոն Գրիգորյան, լսում ենք ձեզ, կարծում եմ կունենաք արձագանքելու բան։ Այո, սառեցնելու պահով կախված է մեզնից, կախված չի նաև անվտանգության երաշխավորի պահով։ Աշխարհը սև ու սպիտակի տրամաբանության մեջ չէ։ Հարավային Կորեայի անվտանգության երաշխավորն էլ Հարավային Կորեան չի միայն։
Գերմանիայի անվտանգության երաշխավորն էլ Գերմանիան չի միայն։ Հայաստանը այդ անվտանգության ապահովման հարցում կարևոր դերակատարում ունի։ Հիմա ես հրապարակայնորեն չխոսեմ այդ դերակատարման մասին, ու չգնամ դետալները, թե ինչպես է կատարվում այդ դերակատարումը, բայց Ղարաբաղի անկախությունը բաղկացած է երկու մակարդակից։ Մեկը դա լոկալ մակարդակն է, լոկալ էսկալացիաների մակարդակը, երբ Ադրբեջանը փորձում է այդ ռազմական սադրանքը փառուխի նման, օրինակ, այդ ոտաձգությունների միջոցով ազդել Հայաստանի, ինչպես նաև Արցախի քաղաքական ու դիվանագիտական տրամադրությունների վրա, կա ավելի բարձր մակարդակ, դա ապահովում է ռուս խաղապահ առաքելությունը, այսինքն թույլ չի տալիս, որպեսզի այդ լոկալ բախումները վերածեն ավելի մեծ լայնամասշտաբ պատերազմի։ Այո, այդ լայնածավալ, այդ մեծ մակարդակում հիմնական անելիքը Ռուսաստանին է, բայց եթե այդ լոկալ մակարդակը չլինի, այնտեղ հայություն չի մնալու, այսինքն ռուս խաղապահը չի գնում սահմանային ինչ-որ գյուղի մոտ կանգնում ու ապահովում այդ սահմանի, սահմանային գյուղի բնակչի անվտանգությունը։ Այդ հակառակը, եթե գլոբալը չլինի, էլի չի։ Հա, այսինքն դա տանդեմ է, ուստի ձևակերպում, որ Հայաստանը, իմ կարծիքով ճիշտ ձևակերպում այն է, այսինքն կոռեկտ ձևակերպում այն է, որ Հայաստանը այլևս Արցախի անվտանգության միակ երաշխավորը չէ, որովհետև նշեմ, այն որ առաջին այդ բանի մասով կարող ենք շատ խոսել, կամերաների բանից դուրս կարող ենք տարբեր թվեր ասել, ապացույցներ բերել, բայց չխոսենք, որովհետև մեզ նաև այլ երկրներում են լսում։ Ինչ վերաբերում է, վերադառնալով նաև պարոն Քոչինյանի նախկինում նշված մի երկու կետի, ինչ կարող ենք պահել և ինչ չենք կարող պահել։ Եթե մենք այս տրամաբանության շարժվենք, պետք է Հայաստանի Հանրապետության դռները փակենք դուրս գալ, որովհետև Հայաստանի Հանրապետության անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունը ինքնուրույն չի կարող պահել կամ պահպանել։ Նույնը վերաբերում է նաև միութենական պետության թեման։ Այստեղ մենք կարմիր գծեր պետք է ունենանք, թե ոչ։ Եթե Ռուսաստանը մի օր գալիս է ու պարտադրանք է դնում Հայաստանի դիմաց, այդ պարտադրանքին դիմադրելու Հայաստանը պոտենցիալ ունի թե չունի։ Եթե այս տրամաբանությամբ շարժում ենք, պետք է Զանգեզուրի միջանցք տրամադրենք Ադրբեջանին, որովհետև Ադրբեջանը արդեն ուժային մեծ հաշվով վերջինն է, նույն Զանգելանի բանի ժամանակ, իր ելույթի ժամանակ ասում էր, եթե այս հարցը մեծ հաշվով այդպես էր ասում, եթե այս հարցը խաղաղ ճանապարհով չլուծի, այլ միջոցներով ենք լուծելու։ Հիմա տեսնում ենք միջազգային իրադրությունը ոնց է փոխում, ինչպես է միջազգային իրավունքի նորմերի դերը փոփոխում աշխարհում։ Եթե այս տրամաբանության շարժում ենք, ընդհանրապես որևէ կարմիր գիծ պետք է չունենանք, այսինքն ես Հայաստանի Հանրապետությունը պետք է պարզապես ինկորպորացնենք ինչ-որ մի հատ պետության, մեզ համար ստեղ խաղաղ, չգիտեմ, ոչ արժանապատիվ խաղաղության պայմաններում ապրենք։ Ու նաև մի հատ երրորդ կետ, եթե խոսում ենք հնարավորինի և անհնարինի մասին, պետք է արձանագրել, որ երկրորդ տարբերակն էլ այս պահին հնարին չի, հնարավոր չի, այսինքն Ադրբեջանի հետ կարգահիճակի հարցով ինչ-որ համապարփակ լուծման հասնել, որովհետև Ադրբեջանը պատրաստ չի դա ընդունել այդ տարբերակը, երկրորդ, որովհետև առնվազն Ռուսաստանը կողմ չէ այդ տարբերակի։ Գիտեք, սկզբանը, երբ ձևակերպում էին քննարկման թեման խաղաղության գինը, ես իսկապես ուզում եմ ես գնի մասին խոսել, որովհետև տպավորությունը, որ արժանապատիվ խաղաղության մասին խոսակցությունը կամ նման բանական կալելը իրատեսական չէ, պետք է անել այն, ինչը որ փորձում է այսօր ամեն իշխանությունը, թերևս շատ հստակ չի, թե ինչ է փորձում անել, եթե ուր է գնում, կլինի հնարավոր է դա ասել։ Կփորձեմ այդ հարցին էլ պատասխանեմ, բայց անպայման եմ համարում արձագանքելը։ Եթե ասում եք մարդու արժանապատվությունը քաղաքական կատեգորիա չի, բացի նրանից, որ չգիտեմ, մեր երկրում քաղաքական միտքը շատ զարգացած չի, դրա համար այդքան ծիծաղելի չի, ինչի մեր հանրության շրջանակներում, բայց այն, որ դուք դեֆակտո Ամերիկայի Միացյալ Նահանգների ապա քաղաքական կատեգորիայի վրա հիմնադրված պետություն է կառավարում, այդ մտահոգի չէ, հատկապես երբ որ դուք պատմության և քաղաքականության մասնագետ եք։ Ձեր պատկերացումները քաղաքականություն երևույթի ու պետական կյանքի մասին չափազանց այլասերված են, եթե դուք համարում եք, որ արժանապատվությունը քաղաքական կատեգորիա չի, որովհետև որևէ որևէ այլ կատեգորիայի համար եւ որևէ այլ կատեգորիայի հաշվարկով մարդիկ չեն գնում մեռնելու, կյանքը ամենաթանկ բաներից մեկն է, եթե չլինի արժանապատվությունը, եւ ոչ մի հաշվարկով, այլ այնպես խելացի պրագմատիկ հաշվարկով, որ մենք այսքան ենք, իրանք այսքան են, որևէ մարդու, հատկապես բանվոր դասակարգի մարդու, որ այտենց այդ նյուանսները չի սովորել արտաքին բան, քաղաքական մտքի կամ չգիտեմ, օտարերկրյա բուհերի բարձր ամբիոններում չի սովորել ոնց են հաշվում, policy making անում եւ այլն, այդ մարդը չի գնա, չի հաշվի ու չի գնա կռվելու։ Միակ բանը, որ այդ մարդկանց
ստիպում է պահելի անձնպետությունը, դա արժանապատվությունն է, որովհետև փախստականների ճամբարը որևէ մեկը չի պաշտպանում, որովհետև այնտեղ չկա արժանապատվություն։ Երբ որ դուք հանդես եք գալի պրագմատիզմի դիրքերից, օրինակ հետաքրքիր է, եթե ձեր նման հաշվողները լինեին Ֆինլանդիայում, ինչքան կտևեր պատերազմը Ռուսաստանի ու Ֆինլանդիայի միջև եւ արդյոք ֆինները կպաշտպանեին իրենց պետությունը։ Այն մարդիկ, ովքեր սովետական միությունում դիսիդենտ էին, եթե ձեր նման հաշվեին սովետական ԿԳԲ-ի դեմ պայքարում, ինչքան կտևեր սովետական միության գոյությունը։ Եվ երբ որ խոսում եք պրագմատիզմի մասին, 92 թվականի թեզերը ես բերում եմ նրա համար, որ ճիշտ նույն հաշվարկը, որ մենք չենք կարող, աշխարհը մեր դեմ է, ոչինչ մեր կողմից չէ, հետեւաբար զիջենք մեր իրավունքները, մոռանանք այդ արժանապատվության կատեգորիան, որտեղ դա քաղաքական չի, այդպիսով կանխենք պատերազմը, չի կանխել դա պատերազմը, փաստը դա է, որ չի կանխել պատերազմը։ Եվ պրագմատիզմի մասին խոսելիս դուք օրինակ պիտի հիշեք, որ ձեր քաղաքական հաշվարկի տրամաբանությունը այն ալգորիթմը, որը դուք եք բերում պետությունը պաշտպանելու եւ չպաշտպանելու որոշում կայացնելիս, օրինակ Սարդարապատի ճակատամարտից առաջ քաղաքական էլիտաները Երևանում նստած ձեր առաջարկած կատեգորիաներով որոշում են կայացրել եւ բարեբախտաբար եղել են մարդիկ, ովքեր իմ առաջարկած կատեգորիաներով թույլ չեն տվել այդ որոշումը իրագործել։ Սա է այն, ինչ ուզում եի արձագանքել։ Ինչ վերաբերում է ձեր ասացին, որն է խաղաղության գինը, խաղաղության գինը հանրագումարն է Հայաստանի ռազմական, կրթական, գիտական, քաղաքական մտքի վրա կատարվող ծախսերի եւ մեր դիմադրողականության, մեր իմանալու, որ աշխարհը դժվար ժամանակներում է, որ Չինաստանի նման երկիր նույնիսկ պաշարներ է կուտակում, երկար գոտիները ձգելու, էսա հեշտ ապրել եք ուզում, գնացեք Ամերիկայի պասպորտ ստացեք, եթե կարաք։ Եկեք պարոն Քոչինյանին լսենք, ինձ թվում է դուք եք, հա, իրեն հակադարձում, լավ։ Չէ, շարունակելով արժանապատվության հետ կապված, նայեք, կա պարզ բան, կա խաղաղություն, որը հիմնվում է որոշակի փողզիջումների վրա, որը բանակցվում էր այսքան տարի, որը Ադրբեջանը մերժեց, հիմա էլ հպարտորեն ասում, լավ եմ արել, մերժել եմ, պատերազմով եմ եկել այստեղ, եւ կա այն խաղաղությունը, որը այսօր փորձում են բանակցել։ Այսինքն անարդար խաղաղություն էլի թվում է, թե բարոյական դաշտում անջում, բարոյական դաշտում չի։ Ու ես շատ հաճախ եմ դա մեջ բերում, էլի մեջ կբերեմ։ Ժամանակին մարդիկ կային, չի գիտեմ, Ֆրանսիան, Վիշիի կառավարությունը, Չեմբերլենը, որոնք Հիտլերի հետ ուզում էին գնային դաշինքի։ Ու տեսանք ինչ ստացվեց։ Չերչիլը ասեց, անպատվության եւ պատերազմի մեջ երբ ընտրում ես անպատվությունը, ստանում ես եւ պատվություն եւ պատերազմ։ Հիմա իշխանության են թեզը, որ եթե մենք չլնենք, մենք չբանակցենք պատերազմը լինելու, իրենք իմ դիտարկմամբ ամենաարագն են տանում ես պատերազմի, որովհետեւ անարդար բանակցված խաղաղությունը դա պատերազմ տանող ամենակարճ ճանապարհն է։ Խաղաղության դարաշրջան է։ Ուտող մարդիկ չմտածեն, որ այս երկրում ամեն ինչ սահմանափակվում է միայն իշխանության ընդդիմությամբ։ Այս երկրում ապրում են բազմաթիվ երիտասարդ, որոնք իրենց ներսում շատ յուրահատուկ տրանսֆորմացիա են ապրել նաև պատերազմի հետևանքով, որոնցից շատերը այսօր գնում են այնպիսի կառույցներ, ինչպիսին ոմանա եւ այլն, որովհետեւ պետությունը չի ապահովում, չի տալիս իրենց համար մեխանիզմներ ապահովելու իրենց ինքնապաշտպանությունը։ Նրանց մեջ կան նաև բազմաթիվ երիտասարդ կանայք, եւ պետությունը փոխարենը, եթե իրոք այդ հաշվարկները որ անենք, մենք պետք է իրոք վերկենանք գնանք այս երկրից բոլորս այդ հաշվարկների դեպքում։ Հայրապետյան, ուղղակի այ ձեր ասած, որ գնում են ինչ-որ կառույցներ, արդյոք այդ կառույցները փոխարինելու են, կարող են փոխարինել պետական։ Իհարկե չեն կարող, դրա համար բանակապետք, դե հենց այդ, այսինքն դրա արտացոլում էլ է, որ մարդիկ չեն համակերպվում ձեր բանակցած խաղաղության հետ, եւ ես ուզում եմ մի հանգամանք էլ նշեմ այդ նույն հաշվարկների դաշտում, ժամանակին, որ նժդե հաշվարկեր Սյունիք չէին պահի եւ բազմաթիվ այլ բաներ մեր պատմության մեջ։ Հիմա պետք չի Ադրբեջանի եւ Թուրքիային սարքել մի հատ հսկայական դև եւ ասել, որ մենք այնքան խեղճ ենք, ես այս պարտվողականության քարոզից ազնվորեն եմ ասում։ Սրանից ավելի ուզենամ, որ մենք մեր հարությունը չի կարա։ Տիկին Հայրապետյան, մենք պիտի խոսենք նաև այլ ընտրանքի մասին, այլ ձեր ասացի մասին, նայեք, այսօր ռեալ խոսենք, որպեսզի փաստական լինի եւ ավարտեմ խոսքը զիջեմ այլ բանախոսների, երբ որ Հայաստանին տարի տրվում է հնարավորություն բրյուսելյան սեղան եւ մոսկովյան սեղան, հնարավորությունը, այսինքն ընտրությունը արդեն հնարավորությունը, Հայաստանը փոխարենը գնա ասի, վա ինչ թուղթայք եք ստորագրեմ, որ Ադրբեջանը հանկարծ չհարձակվի, ինքը ասելա կհարձակվի, նայել ընդդեղից եւս մի զինծառայողի կյանքի ձեռքի,
ասի, այ գիտես, ընդեղ ինչ սա են առաջարկում, մի քայլ ավել պատրաստ ես առաջարկես։ Այսօր Հայաստանում տանում են քարոզը, որ մենք ոչ մի բանի պետական մի ժողովուրդ ենք, որը պարտվել է, հասկացան, բոլոր ժողովուրդները այս պատմության մեջ պարտվում են, մենք նախկինում ենք պարտվել։ Այն ժողովուրդն է կարողանում հաջողի, որ թթափում է այդ լուծը ու իր մեջ ուժ է գտնում դիմադրելու։ Հա, ամբողջ խնդիրն այն է, որ նույնիսկ պարտվելուց հետո մենք չենք կարողանում այդ պարտվողական հոգեբանությունից դուրս գալ։ Սա է խնդիրը այս պահին։ Նրա համար չէ, որ ասենք, վայ, գիտեք, այս ժամանակ sense պատմությունից դասերը նրա համար են, որ այդ խալները նորից չկրկնվի։ Ու այս ընթացքի վերջին շրջանի պատմությունը ցույց տվեց, որ եթե մեր պետությունը նորմալ պատերազմի պատրաստվեր, մենք այս վիճակում չենինք լինի։ Խնդիրը այն չէ, թե ով է հողերը շուտ տար, որ հիմա խոսում են։ Խնդիրը այն է, թե ինչի բոլորը չեն պատրաստել պատերազմի 94 թվականի մայիսի 13-ից ի վեր ինչ արել է Ադրբեջանը։ Շնորհակալություն Նիկին Հայրապետյան, լսում ենք ձեզ, պարոն Քոչնյան, ինձ թվում է դուք ահագին բանկ ունենակ ասելու ես ինչ-որ։ Շատ բարի։ Սկսեմ ձեր օրիգինալ հարցադրումից, հետո եթե ժամանակ ունենա կարճ կանադառնեմ ամբողջ պաթոսին, որ ընչեց։ Ուրեմն կապված ձեր դիտես չի ընդհատում, էլի չնայած մեղմ ասած բոլոր հնարավոր քաղաքավարության կարմիր գծերը անցել էիք, դուք էլ մեզ բանախոսնել։ Ուրեմն տեսեք, կապված ձեր օրիգինալ հարցադրման հետ, որն է խաղաղության գինը եւ ինչ ընդհանրապես սցենար կա խաղաղության։ Եվ այստեղից միանգամից պատասխանը պարոն Գրիգորյանի հարցին, թե այո, կարմիր գծ արդյոք Հայաստանի ինքնիշխանությունը եւ այլն եւ այլն։ Ես ես անկեղծ ասեմ, ես մի սցենար եմ տեսնում, որով մենք կարողանանք պահպանել սեփական պետականությունը ստատաշրջանում, Հայաստանի Հանրապետությունը ստատաշրջանում։ Դա մոտապես հետեւյալն է, մենք մի խաղ կա, դա որ մենք կարողանք դա խաղալ։ Այդ այն է, որ Թուրքիան եւ Ադրբեջանին այս ստատաշրջանում նեյտրալ, այսինքն բոլոր բլոկերից դուրս գտնվող եւ հարեւանների նկատմամբ զրո տարածքային պահանջ ունեցող Հայաստանը ավելի ձեռնտու տարբերակ է, քան ռուսական կայսության մաս հանդիսացող Հայաստանը։ Թուրքիայում ռազմական ղեկավարությունը հասկանում է, որ երբ որ ինքը շատ է սխմում Հայաստանի վրա, դա ինչ-որ մեծ լիմիտ ունի, որից հետո Հայաստանը վերածվում է Ռուսաստան, այսինքն շատ արագ դա տեղի ունենում ու ինքը իր սահմանների կողքին, իր սահմանների երկայնքով արդեն ոչ թե ունենում է Հայաստանը, այլ ունենում է ռուսական կայսության մի մաս։ Այ իսկ մյուս կողմից ռուսական կայսության ոտնձգությունները մեր ինքնիշխանության նկատմամբ հիմնված են հենց այս անվտանգային երկու սպառնալիքների մեր համար անկառավարելի լինելու վրա։ Միով բանի, մեր խաղաղությունը եւ ինքնիշխանության պահպանումը, նորից եմ ասում, ունի միայն մեկ սցենար, եթե մենք կարողանում ենք մեր հարաբերությունները կարգավորել Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, դրանով իսկ նվազեցնել այն ազդեցության աննախադեպ մակարդակը ըստ էության, որը մենք հայտնվել ենք Ռուսաստանից 44-օրյա պատերազմի հետևանքով։ Իմ ասած տարբերակը պահպանելու Հայաստանի ինքնիշխանությունը։ Մնացած բոլոր սցենարները, որոնք որ քննարկվում են, դրանք կարճաժամկետ, միջնաժամկետ կամ երկարաժամկետ առումով բերելու են Հայաստանի պետականության տարալուծմանը կամ ռուսական կայսության կազմի մեջ, կամ մեր երկու հարևանների ստեղծած, ուրեմն, անվտանգային ռիսկերի պատճառով։ Այս ուրեմն այդ մասով։ Այսինքն, եթե կարճ ձևակերպենք, Ռուսաստանի ազդեցությունից դուրս գալու միջոցով հնարավոր է հասնել այդ ինքն հարևանների այդ հարաբերությունները կարգավորելու եւ ռուսական ազդեցությունից հնարավորինս Ռուսաստանի ազդեցությունը։ Այո, այդ մասով։ Հիմա ինչ վերաբերվում է այն ամբողջ պաթոսախառը հայտարարությունին, թե ով որ այնտեղ չի կրվում, ելևս գլուխը չի բարձրացնում, ես չգիտեմ, Սարդարապատ, Բաքուն Արյան լիճ, Ստամբուլ Արյան լիճ, եւ արժանապատվություն, նաեւ արժանապատվություն, եւ նմանակիպ այլ ուրեմն ձևակերպումներին, գիտեք, այդ ուրեմն ամբողջ խնդիրը որն է, որ այս տեսաբանները իրանք շփոթում են այսօրվա Հայաստանը երկրորդ համաշխարհային շեմին կանգնած Գրուշիական Ֆրանսիայի կամ Չեմբերենական Բրիտանիայի հետ։ Միջդեռ Չեմբերենական Բրիտանիան պատերազմում պարտություն, այնել էսպիսի պարտություն, որը որ բերել է ռազմական մեխանիայի, ասենք ջախջախմանը կամ գրեթե ջախջախմանը չէր ենթարկվել։ Այդ երկիրը ուներ պատերազմավարման հնարավորություններ, լավ մենեջմենթի, արդյունավետ մենեջմենթի դեպքում ուներ այդպիսի հնարավորություններ։ Երկիրը ուներ նավատորմ եւ այլն, հազար մի բան կային այդ խոսալու, դրա մասին չի խոսքը։ Բայց գալ եւ խոսել այսպիսի կատեգորիաներով երկրում, որը 1.5 տարի առաջ է բոլոր միֆերին հակաշուշին, չգիտեմ, անարի կամրոց է, շուշին հնարավոր չէ գրակել, հեսա իր կորից թալիշները ապստամբություն են բարձրացնում Ադրբեջանում, մի քիչ է սпасեք հեսա թալիշները դեղ ապստամբ, այդ բրեդը, որը որ մենք կերակրել էինք 20 տարի, գալ հիմա նորից փորձել վերարտադրել ու ասել, չէ, մենք հնարավորություն ենք տալիս, բայց կան կարծիքներ, որ շատ ավելի դժվար եւ անելանելի վիճակներից է հնարավոր եղել ելք գտնել առանց այդպիսի մեծածավալ վիճակների գնալու։ Այս դժվար վիճակում Հայաստանը չի գտնվել։ Չի, 92 թվականի ամռանը
Ադրբեջանը գրավել է նախկին լղի տարածքի 50%։ Այդ ժամանակվա հիմնական բանակցող Մարիո Ռաֆայելին ու Մինսկի կոնֆերենցիայի ղեկավարներ ասում է, եթե մի քանի շաբաթ էր այսպես շարունակվի, բանակցությունների առարկան վերանալու է, այսինքն Լեռնային Ղարաբաղը վերանալու է։ Այդ առումով, բայց ես ասում եմ, որ չի եղել, մենակ նկատություն ունեմ, որ մարտի դաշտի իրավիճակը լինի աշխարհակահական դրվածքը եւ տարածաշրջանային ստեղծումը։ Բայց մի հատ հարց, պարոն Քոչինյան, ավելի որպեսի բովանդակային բնույթ ունենա մեր բանը։ Ձեր կարծիքով Հայաստանը, եթե Ադրբեջանի, ու լսեցինք արտգործնախարարի հայտարարությունը, որ Թուրքիան հայ-թուրքական հարաբերությունների կարգավորումը այնուամենայնիվ կապում է հայ-ադրբեջանական թեման, եթե Հայաստանը Ադրբեջանի դրամադրում է Զանգեզուրի միջանցք այն ձևակերպմամբ, որը կա Ադրբեջանում, այսինքն առանց մեծ հաշվով սուվերեն վերահսկողության Ադրբեջանի, դա Հայաստանի անվտանգության ինքնիշխանության համար վտանգ է, թե ոչ, եւ եթե այո, արդյոք Հայաստանը պետք է գնա այդ զիջման հարևանների հետ հարաբերությունների կարգավորելու համար։ Շատ բարի, ես մինչև այս ինչ որ խոսել եմ մեթոդի առումով, այլ ոչ թե ռազմավարական կամ մարտավարական պլանավորման, որտեվ ռազմավարական եւ մարտավարական պլանավորումը ենթադրում է տեղեկատվության այնպիսի աստիճան, որը որ ես ցավոք սրտի չունեմ։ Ուսա սանի զելում եմ պատասխանը կապված ձեր հարցի հետ, ես չեմ կարող ասել, թե Հայաստանը մինչև ուր պետք է զիջի, ուրեմն ստանալու համար, ինչ որ ես ասում եմ, որ Հայաստանը պետք է ստանա։ Ադրբեջանը պահանջում է, Ալիևը մայիսի 27-ին ասում է, չէ, Արեջան, մայիսի 27-ին Ալիևը ասել է, ինչա պատկերացնում։ Ալիևը ասել է, ինչա պատկերացնում։ Ես էլ ասում հետեւյալը, Հայաստանը կարողանալու է չզիջել այնքանը, ինչքանով որ մենք այս 1.5-ը թե 2 տարվա ընթացքում արել ենք տնային աշխատանք եւ վերապատրաստել ենք մեր զինված ուժերը։ Այս էկվիլիբրի, այն այստեղ հանկարծ տպավորություն չունի, եթե բոլորը հայր ասերեն, ես տենց անհարենիքն եմ ասում, սաղ տանկ բրցնեն, խնդիրը հետեւյալն է, որ այդ տանկ բրցնեն քականության ու ոչ մի թիզականության արանքն է հավասարման լուծումը։ Դու կարող ես այ դրանց մեջտեղ ասել, որ ես մեթոդի առումով ասացի, ես մեթոդի առումով ասացի, որն է, բայց ինձ պահանջել, թե մենք մինչև ուր պետք է զինչենք կամ մինչև ուր չպետք է զինչենք, դա ինձ թվում է իշխանությունից պետք է պահանջել, որտեղ իրենք ունեն ամբողջական տեղեկատվությունը պլյուս մինուս մի քանի հոգի։ Պատասխանը ձեր հարցին իմ հետեւյալն է. մեր զիջումն էլ, չզիջումն էլ կախված է մեր տիրապետած ռեսուրսներից, որոնց ես օրինակ չեմ տիրապետում, մենք այս 1.5 տարվա ընթացքում ինչքանով ենք զբաղվել բանակաշինությամբ եւ ինչքանով ենք վերակառուցել մեր պաշտպանողական կարողությունները, որտեղ ձեր հարցի պատասխանը այնտեղ է, հասկանալի է, բայց միևնույն ժամանակ իմ մտածումը հետեւյալն է, որ եթե չենք զբաղվել, ուրեմն ջայլամիպես գլուխը հողի մեջ մտնելով եւ այդ հարցի վասերով չէ, չենք տարուի ավան, դա լուծում չի լինի։ Եթե զբաղվել ենք, իհարկե պետքա չտանք։ Լավ, եթե վերցնում ենք այն գանխավարակը, որ չենք զբաղվել ու իրոք ռեսուրսներ չունենք, չէ, դրամադրել Զանգեզուրի միջանցք։ Եթե մենք դրամադրում ենք այդ Զանգեզուրը, դուք նշեցիք, որ Հայաստանի ինքնիշխանության վտանգը միայն գալիս է Ռուսաստանից։ Չէ, չեմ ասում, ասում եմ, ամենամեծը գալիս է։ Ամենամեծ վտանգը, եթե մենք դրամադրում ենք Ադրբեջանին Զանգեզուրի միջանցք կոչվածը, դա վտանգ է Հայաստանի ինքնիշխանության համար։ Բայց վտանգ լինելով հանդերձ, գիտեք, ցանկացած իրավիճակում հնարավոր է բանակցել ու ստուտալ ավելի քիչ, քանի եթե դու չես բանակցում ու քեզանից դա խլում են։ Չի բանակցում են։ Հիմա չէ, ես ինչքանով որ համենապես փողվարչապետերի հետ բանի ժամանակ ինչքանից գիտեմ, մեր երկանը դուրս վերակառուն դուրս է գալիս սենյակից, համենց այդպեսին է եղել հայտարարությունները։ Ես պետք է խնդրեմ, որ դուք այդ պրոգրեսի ինչ որ դրսևորումներ թվարկեք։ Չէ, ակնհայտ է, դրամասին Բրյուսելում հայտարարել է 2021 թվականի դեկտեմբերին, որ արդյունավետ երկաթուղու հարցում համաձայնության է եկել փոխադարձության սկզբունքի։ Ապրես, բայց այնտեղ կետ չկա, չէ՞, միջանցքային դրամաբանության փոխադարձում։ Դրանց մաքսապուրքերի եւ այլն հաշվում։ Չէ, ես չեմ ասում, որ բանակցում են, որ միջանցք դրամաբանել։ Ապրես, շատ լավ։ Հիմի, այսինքն այն կախաբարկածը, որ ոչի մանը չեն կարել ու դրամալ միջանցքը տալուց հիմա պետք է մտածենք տալես ենք ունենք, ուրեմն ամեն ինչ պիտի զիջենք, այդ ասում եմ։ Ամեն ինչ զիջելու մասին չի խոսքը, Տիգրան ջան, ես ասում եմ, եթե չես պատրաստվել, բարի եղի հետևանքների հետ առարեսվի, որովհետև ցանկությունը, որովհետև այդ մոտեցումը չարարեսվել է այդ հետևանքների հետ, քեզ շատ ավելի վատ դրության մեջ ա դնում։ Իհարկե պետք է պատրաստվել, պետք է ամբողջ ներուժը դնել պաշտպանողական կարողությունների վերականգնմանը, բայց իմ մտավախությունը գիտես որն է, որ հասարակական ճնշման տակ, հասարակական կարծիքի հետ ուրա պատրիոտիզմի տակ մենք բան ենք ինդուլգենցիա կտանք իշխանություններին, տնային աշխատանք չարած լինելու պարագայում գնալ արճակատման։ Եկեք լսենք միացնի, որ մեծ հաշվով կներես Տաթևիկ ջան, մեծ հաշվով խնդիրը տնային աշխատանք կատարելն է։ Ու եթե տնային աշխատանքը լավ կատարած լինեին, այսօր Արցախի հարցում էլ կարող ենք կարողանալ։ Իհարկե, ճիշտ է, բայց առաջի արգումենտը ասում է, որ ամեն ինչը հետևանք է,
ամեն ինչ հետևանքա տնային աշխատանքի ուժերի հարաբերակցությամբ։ Դե հիմա հիմա թե ուժերի հարաբերակցությունը փոխվում է հոգուտ մեզ, մենք շատ ավելի քիչ բան ենք զիջում, քան եթե այս իրավիճակն ուներ։ Դե մենք նաև պիտին հայրապետյանին, հա, որ առնվազն այս պայս տնային աշխատանքը կատարեն։ Բայց այստեղ խնդիր կա, էլի, երբ որ մենք ասում ենք այս պայսը կսած տնային աշխատանքը անենք, մենք պետք է ա ֆիքսենք, որ նախ երկրում ոչ մի բան չի փոխվել։ Եվ այն որոշում կայացնողները, այն գործանողները, այն միջին ուղակի պաշտոնյաները, բոլոր բաները, ինստանցիաները, ոնց որ չեն աշխատում, ոնց որ միֆ էին, այնպես է շարունակվում են այդպեսի մնալ։ Բ, այ եթե մենք ասում ենք այս պայծ սկսում ենք աշխատել, չպետք է մոռանանք, որ մեր հիմնական հակառակորդները չեն գնալու քնել, սպասեն, ինչ մենք պատրաստում ենք։ Եվ այն, եւ այն, եւ այն։ Այդ աշխատանքը լսում ենք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Տիկին Հայրապետյան, լսում ենք։ Զանգեզուրի միջանցներ չունի։ Երբ արդեն Հայաստանի կողմից ես կարծում եմ, Պարոն Քոչինյանը շատ լավ բան ասաց, որով ինքն իրեն հակասեց։ Այսինքն իշխանությունները ակնհայտորեն ոչինչ չանելու հետևանքով գնում են նշաձողի իջեցման։ Իսկ ով էր իրան ձեռքը բռնել, ստացել են լեգիտիմություն, նորից մանդատ ստացել են պարտելուց հետո, ու հերիքա բարթել միջի նողակ, վերի նողակ։ Ամենամեծ խնդիրը հենց այն մարդնա, որը այսօր բանակցում արել, եթե պետք է ավելի վատանալ եւ ոչ թե լավանալ։ Այսինքն այստեղ նայեք, իշխանության գտնվում է մի մարդ, որը պատրաստ է ինքը իր համար ալիբի ապահովելու համար, որպեսզի Արցախի հանձնանը գնա։ Ասի մադրիդյան սկզբունքներով ճանաչել է Ադրբեջանը, որ Արցախը որպես Ադրբեջանի մաս կատարյալ սուտ ու կարծում եմ բազմիցս դրա մասին խոսեց։ Եթե ինքը այդքան կներեք այդ խոսակցական բարիամա շուստրիա, թող գնա Ադրբեջանի նախագահին ասի, եթե այնտեղ կետ կապ տարածքային ամբողջականության մասին, ու ընդդուք կասկած տակ էս դրա ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Այս մարդը հակատրամաբանական բաներ է ասում, հարվածում է սեփական պետության շահին, որպեսզի արդարացնի ինքն իրեն, ու մենք հլը դրել քննարկում ենք ընդդիմությունը, լավն է, վատն է, լավը չի, թող ավելի լավ ընդդիմություն ձևավորվի, բայց այսօր այս երկրի համար բանունից բանակցում է մի մարդ, որը ամեն իր երկրորդ բառով հակասում է իր նախորդ ասածին, ու մենք հույս ունենք, որ ինքը տնային աշխատանք է անելու, մենք այդքան միամիտ ենք։ Մենք շատ Պարոն Քոչինյան, այս մասին երկու դեմքով չխոսամ։ Ես չեմ որևէ կերպ էստեղ եկել պաշտպանելու կամ ադվոկատություն անելու գործող իշխանությունների։ Ես փաստն եմ արձանագրում, բարեկամներ, որ տնային աշխատանքը այս պայմանով այնքանով ինչքանը որ ես եմ դիրապետում տեղեկատվություն, դա բաց աղբյուրներ են, բնավ ոչ մի ինսայդերական ինֆորմացիա չունեմ, տնային աշխատանք կարված չէ։ Տնային աշխատանք կարված չէ, ստորակի է, ուրեմն այս պայմանությամբ մեր սպասարկները պետք է լինեն այս դիրույթում։ Հիմա կփոխվի իշխանություն, կսկսի աշխատել այդ բոլոր խնդիրները, որոնց մենք հիմա բախվել ենք, սկսեմ փոխվել եւ այլն եւ այլն եւ այլն, նոր կխոսանք այլ ակնկալիքներից, բայց այդտեղ արդեն կա մի հատ շատ կարևոր բառ, եթե։ Այդ լսենք պարոն Հապետյանին, հետո կխոսենք եթեից։ Ցավն այն է, որ դուք Բրիտանիայի դեսպանատան ատաշեն չեք, որ ռեպորտագրում Foreign Office-ին։ Եվ որ դուք եթերում խոսք եք հնչեցնում, դա ինչ որ կողմ մղում է մեր հանրությանը։ Այդ փաստերի մասին խոսել, այդ իմ ասած կարգավիճակում լինելու դեպքում նորմալ է, դե հիմա մարդ է գործողը, լեն ասել են գնա տես այդ ինչ երկիրակը կորի, կդիմանա, ինչ կլինի։ Ասում ես, դե երկու տարիա բան չեն արել։ Պրինցիպի թուրքերի հետ շփվել ենք, այնքանը սարսափելի ժողովուրդ չեն, կան իրար հետ յոլա գնան։ Ինչի՞ չէ, որ ոբշեմ գրում ես ռիպորտը, ուղարկում ես, բայց հիմա երբ որ դուք խոսում եք Հայաստանում, այդ թեզն եք առաջ մղում, դուք ուղիղ հայությանը բերում եք մի վիճակի հայաստանի քաղաքացիներին, որ պետք չի պատրաստվել, որ պետք չի պահանջել, այնա հեշտ տարբերակը այնտեղ կա դրած։ Դուք կարողա դա դիտավորյալ չեք անում, կարողա ձեր խոսքից դա ուղիղ չի բխում, բայց երբ որ մարդը հասկանում է, որ ըհը, կրակի մեջ ենք, 30 տարի թալանել են, այնա հեշտ տարբերակը դրած ադրբեջանցիների հետ, խոսում ես ռուսներին, գցում ես անկախությունդ, պահում ես Ղարաբաղն, դե մի ջանդամ։ Երբ որ այս մտայնությունն եք դուք ձևավորում մարդկանց մոտ, այդտեղ առաջանում է խնդիր, որ մենք երբեք էլ տնային աշխատանքը չենք անելու։ Եվ նաև այս հարցը հրետորական է, ինքներդ ձեր համար մտածեք, արդյոք դուք հաշտ եք են գեներալների հետ, ովքեր հաշվելով, որ մենք միևնույնն է պարտվելու ենք, ելել են այդ կանխավարկածից եւ զորքերի հրամանատարությունը իրականացրել են այդ տրամաբանությամբ, որ մեկ ամենք պարտվելու ենք, անիմաստ տեխնիկայով մարդկանց գլուխները չդնենք վտանգի տակ։ Այդ մարդկանց հետ, ովքեր ռազմաճակատի տարբեր կետերում հրամանատարություն իրականացնելուց խուսափել են այն հաշվարկով, որ մեկը սա որոշած է, մեկը մենք պարտվելու ենք, հաշտեք այդ մարդկանց համոզմունքների եւ գործերի հետ։ Հիմա այլ ընտրանքի մասով
Քանի որ բայց արդեն քանի որ ավարտում քանի որ խոսում ենք մեզ առաջնորդող արժեքներից ու բարեական խնդիրներից, ես պրակտիկ դաշտին շատ չանադարձա, շատ կարճ ասեմ ինչ հատեղ ունենում։ Պարոն Հապետյան, ներողություն, փորձենք այդ այլընտրանքի մեջ ձևակերպել նաև մեր տնային աշխատանքը, որը պետք է շատ կարևոր լինի։ Հիմա բացարձակ պրակտիկ բաներից եմ խոսալու։ Այս պահին տեղի ունենում էս կոնֆլիկտի սառացում մեր կամքից անկախ, նոր ստատուս քվոյի հիմքերն են նախագծվում։ Նոր ստատուս քվոյի հիմքերը նախագծվում են, հնդածս սահմանվում է նաև, թե հաջորդ պատերազմը ինչի համար է լինելու և ինչ կոնյուկտուրայով։ Հաջորդ պատերազմում այս պրոցեսները տանում են նրան, որ Հայաստանը պիտի ունենա մկաններ, բայց չպիտի ունենա իրավունքներ, ի տարբերություն Ադրբեջանի, որը կունենա իրավունքներ և X քանակի մկաններ։ Զենք տեխնիկական խնդիր է, կարա մեզնից շատ ունենա, կարա մեզնից քիչ ունենա, կարա մերը քիչ լինի, բայց մեր խնդիրը լուծի։ Հաջորդ պատերազմի գծագրությունը դա է տեղի ունենում։ Եվ պարոն Քոչինյանի ասացի ամենավտանգավորությունն այն չի, որ իրանք Ղարաբաղի հարցը կլուծեն այնպես, ինչպես ասում են։ Պարոն Քոչինյանի ասացի վտանգավորությունը կայանում է նրանում, որ իրենք կստորագրեն այդ թեզի կողմնակիցները, բնականաբար դուք պաշտոնատարան չեք, այդ թեզի կողմնակիցները կստորագրեն փաստաթղթերի տակ, որոնք կզրկեն Հայաստանի որևէ իրավունքից, բայց չեն կանխի հաջորդ պատերազմը։ Մեր տնային աշխատանքները ժամանակը շատ պարզ է։ Կառուցել բանակ, չհրաժարվել այն տարբերակներից, որը առաջարկվում է կամ կարող է առաջարկվել Հայաստանի բանակը վերականգնելու ուղղությամբ, դրսևորել կամք, չհրաժարվել իրավունքներից և չստորագրել են փաստաթղթերը, որը պարոն Քոչինյանը ակտիվորեն պրոպագանդում է, որ ստորագրվի։ Պարոն Հապետյան, ամփոփում ենք։ Զարգացնել կրթությունը, գիտությունը, որպեսզի հաջորդ պատերազմին մենք պատրաստ ենք, որ այդ մեջ չենք։ Պարոն Հայրապետյան, Տիկին Հայրապետյան, ավելացնեմ, իսկապես պետք է քննարկել հետագայում կանանց ներգրավվածության մեծացման հարցը, այդ թվում ինքնապաշտպանության հարցերին, որովհետև ասում են բազմաթիվ երիտասարդ կանայք, այսօր գնում են, զենք են վերցնում, կրակել են սովորում, ու պետք չէ այս ռեսուրսը անտեսել, պետք է դա հաշվի առնել ու փորձել դա գրագետ օգտագործել, ինչ վերաբերվում է ժամանակակից պատերազմին։ Գիտեք, շատ հաճախ անգամ առանց զոհերի, օրինակ հաշվարկա տեսնվում, ասենք 5-րդ օրը վերացնում են կամ հարվածում են հակառակորդի բանկային համակարգ ու կոլապսի են հասցնում պետությունը։ Այդ ամբողջը հաշվարկա պետք չի ամեն ինչ նենց ներկայացնել, ոնց որ իշխանական պատգամավորներ կան, մենք ուզում ենք նենց անենք, որ այդ մարդը զոհվի, դուք չեք կարա տենց անեք, ու պետք չի դա պրոպագանդա, պետք չի մարդկանց էմոցիաների հետ խաղալ, ասենք պատվորություններ, որ հաջորդ պատերազմի պատրաստություն պիտի տեսնենք։ Բնականաբար, այո, հենց դա պետք է անեն, ու մենք ունենք այդ ներուժնել ունենք եւ դրսից էլ կարող ենք ունենալ սփյուռքից, այսինքն եթե կամք լինի, նպատակ լինի, հնարավորությունները կգտնվեն, եթե չկա ցանկություն, գտնվում են պատճառները։ Շնորհակալություն Տիկին Հայրապետյան, դուք պարոն Քոչինյան, ոնց որ ամենաշատն էիք հակված պատճառներ գտնելու, հիմա պատճառներ ասում եմ, եթե չկա, եթե չեն գտնում հնարավորություն, գտնում ենք պատճառ։ Հիմա փորձենք, հա, ձևակերպենք մեր տնային աշխատանքը կամ այն, որ դուք մտածում եք, որ իշխանությունը պիտի անի, քանի որ շատ խոսվեց, շատ կարևորվեց այդ տնային աշխատանքը, եւ ամփոփենք։ Նկատի ունեմ ձեր խոսքը ամփոփ։ Նախ երկու կարճ ռեպլիկ, մի քանի կարճ ռեպլիկ, հետո հնարավորինս կարճ, հա, լավ։ Ուրեմն առաջինը կապված, որ ես այնտեղ կոչ եմ անում հասարակությանը բանանել, դտներից դուրս գալ, փախնել, վասախ վառվում է, ես չգիտեմ, պատվողականություն եմ քարոզում, ինչու փաստաթղթեր եմ կոչ անում ակտիվորեն, որ ակտիվորեն ստորագրել եւ այլն, ժողովուրդ լուրջ չի էլի չի մասին խոսքը։ Իմ ամբողջ կոչը մեր հասարակությանը լինել հողեղենության մեջ, լինել իրատեսականության մեջ, որտեվ հակառակի քարոզողները, պահանջողները, սփռողները տասնյակ են, հարյուրավոր եւ հազարավոր, ու մեր հասարակության իրականությունից կտրողները հարյուրավոր են եւ հազարավոր։ Իմ համեստ կարողությունների եւ հնարավորությունների շրջանակում փորձում եմ մեր հասարակությանը հնարավորինս վերել իրատեսականության դաշտ։ Այդ իրատեսականության դաշտը ներառում է նաեւ այն տնային աշխատանքի բացակայությունը կամ առկայությունը, որը այս պահեդրությամբ կա։ Հիմա կփոխվի իշխանությունը, վաղը հարգելի ուրեմն բանախոսի կուսակցությունը, կուսակցությունը գա իշխանության, իրանք ասենք սախ ռեֆորմացնեն բանկը, մեր ուղղությունները կփոխվեն, բայց ես չեմ տեսնում հնարավորություն, որ հարգելի բանախոսի կուսակցությունը հիմա գա իշխանության, նրանք ելնում են այն տնային աշխատանքի մակարդակի, որը որ այս պայմանությամբ կա։ Հիմա ինչ պետք է անելու վերաբերյալ։ Դարձյալ այնքանով, որքանով որ ես եմ դիրապետում ուրեմն դակատվության, այդ տնային աշխատանքը
ինքնապաշտպանական կարողությունների վերականգնման եւ բացահայտման ոլորտում արվում է անբավարար չափով, այդ ուղղությամբ պետք է պետությունը շատ ավելի մեծ ուշադրություն դարձնի։ Երկրորդը, ես կարծում եմ, որ հասարակությունը եւ փորձագիտական դաշտի քաղաքական ընդրանու մի զգալի մասին մենք պետք է շարունակենք փորձել բերել իրատեսականության, հողեղենության ու ֆանտասմագորիական դասակարգությունը։ Մենք ու նկատի ունենք դաշտի չնյան։ Դե ես ու այն մարդիկ, ովքեր խոսում են մյուս այդ կերպ մտածողները, հա։ Անուն իմ կերպ մտածողները, որտեղ մենք ոչ որևէ ինստիտուցիոնալ կառույց մեր մեջ չեն սպանում, հա։ Ես քիչ գիտեմ, հիմա կարողանում տես մարդկանց հետ հարակել թե չէ։ Ուրեմն բարոյականության եւ այդ բոլոր ես այսօր չի եկել ճիշտ այստեղ բարոյականության մասին խոսալու, կարող Միքայել եկել էր բարոյականությունը խոսալու իր իրավունքն այն։ Արժանապատվության մասին խոսում։ Ուրեմն հաջորդը, այդ փաստերի վերաբերյալ արդեն ասացի այդ բանը, հա ու վերջին կետը կապված այդ գեներալների հետ։ Ես այնքանով եմ հիմա ազատ իմ կարծիքը հայտնելու եւ խոսելու եմ պարզ պատճառով, որ ես որևէ պաշտոնատար անձ չեմ եւ իմ վրա որևէ ուրեմն շրջանի ինքնապաշտպանություն կամ զորքերի կառավարում ստանձնած չէ։ Եթե ես լինեի այդպեսին, ես կհամարեի, որ ես իրավունք չունեմ մտածելու այնպիսի կատեգորիաների մասին, ինչպեսին այս սրաբերջում ինչ արդենդ չէ, ես պետք է ունեմ վինցիկը այն համակարգի։ Մտածել եք տալիս։ Պարոն Քոչինյան, ասեք ինչ պետք է անել առաջնահերթորեն, կարևորը։ Կարևորը։ Իսկ ավարտում ենք արդեն պարոն Հապետյան։ Գեներալները կարան հանգիստ չնայեն քաղաքական թոքշոուները, դրանց գործը չի։ Իսկ ինչ վրա բերվում է, ինչ պետք է արի, ես այն մոդուս օպերանդին արդեն ասացի, ես տեսա, ես տեսնում եմ միայն այն ճանապարհը, որը որ հնարավոր է պահպանել մեր պետականությունը, դա հարաբերությունների կարգավորումն է Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, եւ հնարավորինս մեր կախվածության աստիճանի նվազեցումը Ռուսաստանից։ Պարոն Գրիգորյան, եւ դուք իրականում միջև խոսել այն մասին, թե ինչ պետք է արի, պետք է ֆիքսել իրավիճակը, որ այս բանին գործում մի տարածաշրջան։ Հակիր չֆիքսեն։ Այո, իրականում քննարկում ենք այստեղ հորետեսական, լավատեսական բաներ ենք ասում, բայց մեծ հաշվով այդ հնարավոր տարբերակները շատ քիչ են։ Տեսնում ենք, որ Ադրբեջանը նույնիսկ այս իջեցված նշաձողով տարբերակը չի պատրաստում ունի։ Պատրաստ չի նույնիսկ առաջ մշակութային ինքնավարության մասին էին խոսում, հիմա դրա մասին էլ չեն խոսում նույնիսկ։ Այսինքն, այն որ ու ես չեմ պատկերացնում, որ կլինի Հայաստանի որևէ իշխանություն, որ պատրաստ կլինի առանց Արցախի ժողովրդի համար անվտանգության իրական երաշխիքների ու այնպիսի կարգավիճակի, որը կարող է տեսականորեն գոնե ապահովել ինչ որ Արցախահայության իրենց տեսանկյունով պահպանությունը Արցախում, կարող է ինչ-որ այդպիսի փաստաթուղթ տրավել Ադրբեջանը, պատրաստ չի։ Հայ-թուրքական գործընթացը, տեսնում ենք, որ ավելի շատ կա պրոցես, իմիտացիա, քան իրական գործընթաց, կարծում եմ բոլորս էլ համաձայն ենք դրա հետ։ Տեսնում ենք նաև, որ Թուրքիան ակտիվորեն այդ հարցը կապում է, այդ մասին արտգործ նախարար Միրզոյան հայտարարեց ազգային ժողովում, կապում է հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հարցից, որտեղ կան մի շարք հարցեր, որոնց շուտ տեսնում ենք, որ չի լինում լուծման հասնել։ Դա եւ Արցախի հետ կապված հարցն է, եւ այսպես կոչված Միջանցքի եւ այլն։ Մի խոսքով, ինչ կարել է այդտեղ չխոսենք, ասենք, որնա լավ լուծումը, որնա վատ լուծումը, ոնց փրկենք ինքնիշխանություն կամ ոնց անենք, որ չկործանվենք, կա այս իրավիճակը եւ մեծ հաշվով դա մեզնից կախված չի։ Ինչա մեզնից կախված։ Մեր տնային աշխատանքը մեծ հաշվով։ Իրականում այստեղ էլ իրավիճակը այդքան վատ չէ։ Ես իհարկե կարող էր ավելի լավ լինել, բայց այդքան վատ չէ, ինչքան մենք պատկերացնում ենք։ Կարող եմ ասել, որ օրինակ Արցախում զինված ուժերի վերականգնման հարցում լուրջ պրոգրես կա ու շատ փակագծերը չբացեմ, քանակական եւ թե որակական առումով պաշտպանության բանակը մոտակա տարիների ընթացքում լինելու է մի ուժ, որը կարող է լինելու առնվազն լոկալ մակարդակով ապահովել բնակչության անվտանգությունը։ Իհարկե շատ բան կախված է լինելու նաեւ խաղապահ առաքելության ներկայությունից, բայց դա արդեն մեզնից կախված հարց չէ։ Երկրորդը, դիվանագիտական ճամփարում, դիվանագիտական, այսինքն հարցության մեջ պետք է հետևողական լինել։ Տեսեք, Հայաստանի իշխանությունները վերջին 1 տարվա ընթացքում 3 անգամ փոխել են իրենց դիրքորոշումը Արցախյան հարցում։ Արտահերտ ընտրություններ են գնացել այն դեօկուպացիայի փրկություն անջատում համփրկության սկզբունքով, ասում են, որ Հայաստանը Արցախի մնացել։ Այսինքն ի՞նչ է պետք, լինել ավելի սկզբունքային, ավելի հստակ, ավելի… Այո, դրանից հետո նրանք իջեցել են նշաձողը, հետո գնացել Մոսկվա, ասել են պետք չի իջեցնել նշաձողը, հիմա ոնց որ չեն կողնորոշում իջեցնել, թե չի իջեցնել։ Հա, բայց այն հանգամանքը, որ Հայաստանը հետ պատերազմյան շրջանում առնվազն ինչ-որ սկզբունքային դիրքորոշում չի ունեցել, ազդել են նաև միջազգային համայնության ձևակերպումների վրա, որտեղ Մինսկի խմբի առաջի հայտարարությունների հետ հիշեք, այնտեղ խոսում են, որ ակամարությունը պետք է լուծի կողմերին հայտնի սկզբունքների եւ տարերի հիման վրա։ Հետագայում դա փոխարինվեց մեկ այլ ավելի թույլ ձևակերպան։ Մի խոսքով պետք է հետևողական լինել, պետք է հասկանան ինչ են ուզում ու առնվազն մի տարի գոնե հետո։ Պարոն Գրիգորյան, ձեր ձևակերպումը, որ ամեն բան այդքան էլ վատ չէ, շատ հուսադրող է, ես ուզում եմ այս հուսադրող ձևակերպմամբ
ավարտենք, շնորհակալ եմ քննարկմանը մասնակցելու համար։ Հիշեցնեմ, որ իմ զրուցակիցներն էին Միքայել Նահապետյանը, քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ, Տաթերիկ Հայրապետյանը, ադրբեջանագետ, Արեգ Քոչինյանը, պատմաբան քաղաքագետ և Տիգրան Գրիգորյանը, քաղաքագետ։ Շնորհակալ եմ քննարկմանը մասնակցելու համար։ Ցտեսություն։